Ողջույն սիրելի հայրենակիցներ։ Խոսկերկնքից հաղորդաշարի մեջ շարունակում ենք միասին բացել Սուրբ Գիրքը։ 95-րդ Սաղմոսի 3-րդ համարը ասում է. «Որովհետև Տերը մեծ Աստված է եւ մեծ Թագավոր է բոլոր Աստվածների վրա»։ Սուրբ Գիրքը այստեղ մեզ տեղեկացնում է, որ Աստված մեծ Թագավոր է։ Նա մի Թագավոր է, որը թագավորում է ամբողջ տիեզերքի վրա։ Աստծո սեփականությունն է ամեն ինչ, ինչ որ մենք տեսնում ենք, եւ նաեւ ամեն ինչ, ինչ որ մենք չենք տեսնում։ Նա է Տերն ու Տիրակալը։ Բայց երջանիկի այն մարդը, ով որ Աստծուն Հիսուս Քրիստոսին հրավիրեց, որ իր կյանքի թագավորը լինի։ Հիսուս իմ եւ քո կյանքի մեծ թագավորն է։ Եթե մինչև հիմա Հիսուս քո թագավորը չի, վստահիր նրան քո կյանքը։ Քո կյանքը դիր նրա Սուրբ Ոտքերի մոտ եւ ասա Տեր Աստված, ես այլևս չեմ կարող եւ չեմ ուզում ինքս կառավարեմ իմ կյանքը։ Դու ես իմ կառավարիչը, դու ես իմ թագավորը, թագավորիր իմ ամբողջ կյանքը եւ փառավորվիր այդ թագավորության մեջ, որը քոնն է։ Հիսուսի անունով, ամեն։